Պարմանքյան ձեր կարծիքով այսօր դատարանը ինչ որոշում կկայացնի եւ ինչու եք գտնում, որ Սամվել Կարապետյանը քաղբանտարկյալ է։ Հարցի վերջից գամ լավ, հա, Սամվել Կարապետյանը քաղբանտարկյալ է, որովհետեւ կա Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի բանաձևը, ըստ այդ բանաձևի Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը պատրաստել է չափորոշիչներ եւ այդ չափորոշիչների համաձայն բոլոր չափորոշիչներով նրա գործը եւ նրա նկատմամբ մեկնարկած քաղաքական հետապնդումը եւ այն ինչ որ իրավապահ եւ դատաիրավական մարմիններն են անում համընկնում է այդ բոլոր չափորոշիչներին։ Այսինքն ես երբ որ ասում եմ որ Սամվել Կարապետյանը կամ Միքայել Սրբազանը քաղբանտարկյալներ են, ես ելնում եմ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի չափորոշիչներից։ Միջազգային չափանիշները նաեւ ասում են, որ անձը ինքը կարող է ինքն իրեն ճանաչել քաղբանտարկյալ եւ համարվել քաղբանտարկյալ, ըստեյալ պարագայում ես առաջնորդվում եմ այդ չափանիշներով։ Ինչ է սպասվում այսօրվա դատարանում։ Ես կարծում եմ, որ այն նոր մեղադրանքը, որ ավելացվել է, որը բացարձակապես կապ չունի իրողությունների հետ, այն արվել է մի բանի համար, որ եւս 2 ամսով հնարավորություն ունենան երկարացնելու, որովհետեւ ըստ էության այս միջին ծանրության հոդվածով, որով որ առաջին անգամ նա կալանավորվել է, գիտեք, ել չէին կարանել մի քիչ, այսինքն մենք գործին ես չեմ նայում իրավաբանորեն, որ ասեմ չէին կարա այս դատավորը լավն է, մյուսը վատն է, ես բացարձակապես այդ մոտեցումներով չեմ առաջնորդվում, որովհետեւ կա մի համակարգ, որի գլխին կանգնած է երկրի գործադիր իշխանությունը։ Եթե վարչապետը կարող է SMS-ով աշխատանքից հեռացնել բարձրագույն դատական խորհրդի նախագահին, դա նշանակում է, որ բարձրագույն դատական խորհրդի նախագահը ինքն է։ Եվ դա նշանակում է, որ նաև քննչական ինստիտուտների ղեկավարն է ինքը, եւ բոլոր ինչքան ինստիտուտներ կան Հայաստանում պետական նկատի ունեմ, որոնք պետք է բնույթով լինեին անկախ, այդ բոլոր ինստիտուտները ինքն է ղեկավարում։ Եվ հետեւաբար ակնկալել, որ այս պահին դատարանը այլ որոշում կկայացնի, անկեղծ ես չեմ ակնկալում։ Պարոն Մարուկյան, վարչապետ Փաշինյանը գրառում արեց Սամվել Կարապետյանի հարցազրույցից հետո, որ սա ձեր համար նիժնի տապռը չի, պետության համաբերանները կմնա ու դրանից հետո ձերբակալեցին Սամվել Կարապետյանին։ Սա ուղղորդում է վարչապետի կողմից, թե ուղղորդում չէր։ Ու ինչ, եթե մենք իրապես իրավական երկրում ապրեինք, նման ուղղորդման համար այդ պաշտոնյային ինչ պատիժ էր հասնում։ Ուրեմն միայն այդ օրվա գրառումները, մի գրառում չի եղել, մի շարք գրառումներ եղել, միայն այդ օրվա գրառումները բավարար են, որ այս գործը Հայաստանի Հանրապետությունը պարտվի եվրոպական դատարանում։ Բայց կա մի հատ կարևոր բայց, երբ պարտվի։ 2 տարի անց, 3 տարի անց, 1 տարի անց, երբ իշխանությունը միշտ տվյալ պահին լուծում է իր առօրեական խնդիրը։ Բնականաբար այդ բոլոր գրառումները ցուցմունք են ընդդեմ Հայաստանի Հանրապետության, երբ որ կքննվի Կարապետյանն ընդդեմ Հայաստանի Հանրապետության գործը մարդու իրավունքների եվրոպական դատարանում։ Այլևս դրանք կցված են, դրված են գործի մեջ, յուրաքանչյուր եվրոպական դատարանի դատավոր, որ կկարդա դա ցնցված կլինի, որ ոնց կարող է նման բան լինի։ Էլի հրահանգել կա, չէ՞, էլի են հրահանգում, բայց դա մարդիկ չեն տեսնում։ Դա հեռախոսազանգով արվում, չգիտեմ, մեկին կանչում են իրենց մոտ, ասում են գնա այս բանը արա, բայց կոնկրետ մեզանում դա եղել է սոցիալական ցանցերում, բոլոր հրահանգները, բոլոր։ Եվ դրա համար այս ամեն ինչը արձանագրված է եւ Հայաստանը այլևս ունի քաղբանտարկյալներ իր բանտերում, դրանգում արած սա նաեւ տնտեսական ներդրումային միջավայրի վրա ազդեցություն ունենալու բազմաթիվ բազմաշերտ process է։ Ինչ եք կարծում, հրահանգ կա դրա համար է, որ ծամագագրվել Վահե Դոլմազյանին, որովհետև փաստաբանների շրջանում, ինչպես հայտնում են, այդքան էլ լավ համբավ չունի դատավորը։ Իսկ կներեք, փաստաբանների շրջանում որ դատավորները լավ համբավ ունեն։ Օրինակ ես չեմ ուզում մասնավորեցնել, որ կա դատավոր, որ կարող է այսօր չանել են ինչ որ կանի X դատավորը։ Ես չեմ կարծում, որ այդ մասնավորեցումը ճիշտ է, ես ինքս երբ որ փաստաբանությամբ եմ զբաղվել, ես հասկանում եմ, ես ասում եմ, ժողովուրդ ջան, բարձրագույն դատական իշխանությունը այսօր գտնվում է Նիկոլ Փաշինյանի ենթակայության տակ։ Մենք անձնավորում ենք Վահե Դոլմազյանը, Պողոս Պողոսյանը։ Կներեք, բայց ես նայում եմ, որ դա ինստիտուցիոնալ, պրոբլեմը ինստիտուցիոնալ է։
Այսինքն եթե հանկարծ մակագրվեր, ասենք Պողոս Պողոսյանին ինքը այլ որոշումներ կար։ Այդ կարծիքին է։ Եկցեն ասում ժողովուրդը դատական համակարգից դժգոհ է վստահություն չունի մարդկանց։ Ժողովուրդը դատական համակարգից դժգոհ է, այո, ճիշտ է, եւ դատական համակարգի ղեկավարը արդեն ապացուցված վարչապետն է, հետեւաբար ժողովուրդը դժգոհ է վարչապետից։ Բայց ցենց Սամվել Ինքը իր վրա վերցրել այդ կրակը, չէ։ Ինքն է ԲԴԽ նախագահ ազատում որոշումով լինում։ Հետեւաբար այդ կրակը իր վրա վերցրել, ինքն է դարձել պատասխանատու։ Պարոն Մարուկյան, Իր գործողություններով։ կա քննարկում Կարապետյանների հետ, թե ոչ հավանական համագործակցության հետ կապված։ Չկա քննարկում։ Կան անձնական շփումներ, ես ունեմ անձնական հարաբերություններ, դրանք քաղաքական չեն, դրանք անձնական են, դա մինչև այս գործն է եղել։ Մենք բոլորս լոռեցի ենք, շփումներ ունեցել ենք միշտ եւ հետեւաբար այս պայն այդքանը կարող եմ ասել։ Հնարավոր է դառնալ Մի րոպեում հետ են շփումները բան։ Նարեկ Կարապետյանի հետ։ Նրանց ընտանիքի տարբեր Բայց ձեր գաղափարական մոտեցումները համընկնում են Կարապետյանի, Սամվել Կարապետյանի գաղափարական մոտեցումների հետ։ Տեսնում եք համագործակցության կետ, թե ոչ, պարոն Մարուկյան։ Ինչեւ որը ՍԱԱՑ-ից հայտարարված բոլոր տեքստերը իմ համար ընդունելի են, բայց ես չէի ուզենա հիմա այստեղ քաղաքականությունից խոսենք այդ մասով, որովհետեւ իրենք դեռ քաղաքական միավոր չեն ստեղծել։ Երբ որ կստեղծեն, ունենան ծրագիր, կանոնադրություն, դա քննարկենք։ Հիմա ես կարծում եմ բանա, մենք ձուկը ջրում ինչ որ բան։ Բայց այնուհանդերձ պարոն Կարապետյանը ավելի հակված է, իրենք տեսնում են ԵԱՏՄ-ի շրջանակներում։ Դուք 17 թվին նախագիծ ունեիք ԵԱՏՄ-ից դուրս գալու հետ կապված։ Այստեղ արդեն հակասություն չկա, թե դուք ԵԱՏՄ-ի հետ կապված դիրքորոշում եք փոխել։ 17 թվականին, երբ որ ինչ որ մենք առաջարկել ենք ելքխմբակցությամբ, այդ իրողություններն այսօր գոյություն չունեն։ Այսօր Հայաստանի տնտեսությունը եվրոպական տնտեսական գոտում առաջատար զարգացող տնտեսություններից է, այդ թվում նաև ԵԱՏՄ-ի շնորհիվ։ Հիմա այդ փաստաթուղթը զեկուցել է Նիկոլ Փաշինյանը։ Բայց Դուք երբևէ Նիկոլ Փաշինյանին չեք ասել, չէ, բայց դուք միտքդ փոխել ես։ Իրողություններն են փոխվել դրանից հետո։ Իսկ այն ժամանակ կար ասոցիացիան համաձայնագիրը, որը որ հիշում եք, մեկ գիշերում չի ստորագրվել։ Այսինքն գալ 2025 թվականին, 2017 թվականի աշխարհի իրողությունների մասին բան հարցնել, կներեք, ասենք շատ բան է, այնքան բան է փոխվել, որ դա հիմա քննարկել։ Բայց կլինի ծրագիր կտեսնենք հիմա, այսինքն ԵԱՏՄ-ն կա, ԵԱՏՄ-ն չկա, ԵԱՏՄ-ն կզարգանա, ԵԱՏՄ-ն կփակվի։ Եվ կներեք, մեկ հարցել, պարոն Հիմա մարդը ԱԾ բանտում նստած է, եկեք ասում եք ԵԱՏՄ-ի մասին ինչ կարծիք եք։ Ես չեմ ասում ԵԱՏՄ-ի մասին։ Մենք հենց հիմա ուզում ենք, որ այդ մարդուն ազատ արձակեն, Հայաստանի վրայից քաղբանտարկյալ ունենալու խարանը մաքրվի, մեր երկիրը իրապես ունենա ինստիտուտներ, անկախ դատական համակարգ, իրավապահ համակարգ, չքաղաքականացված իրավապահ համակարգ, ոստիկանական համակարգ։ Հետո կտեսնենք ԵԱՏՄ-ն ինչ անենք, եթե պետք է ԵԱՏՄ-ով զբաղվենք, իհարկե։ Մարուկյան այսօր փաստաբանով Կարապետյանի հայտարարեց, որ խոստանում է մեկ ամսվա ընթացքում ամբողջ աշխարհը կտեղեկանա, որ Փաշինյանը կալանավորել է, բանտարկել է Կարապետյանին։ Այս առումով Հայաստանի վարկանիշի համար ինչ սա ազդեցություն կարող ունենալ եւ ինչու Փաշինյանը դա մասին չի։ Ճիշտ ասած չեմ ասել հետևել ասուլիսին, բայց կարող եմ ասել, որ ես տեսա, որ շահարկվում էր նրա մի հայտարարություն, որտեղ անգլերենից էր թարգմանված, այսինքն նա խոսում է իրավական գործիքակազմով հայցեր ներկայացնելու մասին, հա, բայց դա շահարկվում է, որ ահա ինչ որ մեկը եկել է իրավական գործընթացով են սա է ասում, բայց դա պարզ է, որտեղ եթե դուք նայեք անգլերեն մտածող փաստաբանի իրավամտածողությունը պարզ է, որ ինքը այդ մարդը բանա, չէ, ասենք փաստաբանը ահաբեկիչ չի։ Երբ որ ասում է we will attack, we will bring cases against Armenia, նկատի ունի գործեր կբերենք։ Այդ գործերը բերված են, հիմա Եվրոդատարանում գործ կա, չէ։ Հիմա դրա մասին է խոսում։ Վարկի վրա կազմի արդեն խոսեցի, բնական է։ Նախ մեծ ներդրող է Սամվել Կարապետյանը։ Երկրորդը ես չեմ կարծում որևէ չափանիշով սա Հայաստանին պատվեր է։ Կապ չունի Սամվել Կարապետյանը կամ նրա ընտանիքից որևէ մեկը քաղաքականությամբ կզբաղվի, չի զբաղվի, սա ոչ մի կերպ Հայաստանին ոչ մի բանով լավ բան չի տալիս։ Պարոն Մարուկյան, Ոչ մարդկային, ոչ քաղաքական, ոչ տնտեսական, ոչ բարոյական, ոչ մի իմաստով։ Դե ասեք,
Պարոն Մանուկյան, ինչի է Փաշինյանը։ Ես չեմ կարծում որևէ չափանիշով սա Հայաստանին պատիվ է բերում։ Պարոն Կապ Մանուկյան, չունի Սամվել Կարապետյանը կամ նրա ընտանիքից որևէ մեկը քաղաքականությամբ կզբաղվի, չի զբաղվի, սա ոչ մի կերպ Հայաստանին ոչ մի բանով լավ բան չի տալիս։ Պարոն Մանուկյան, Ոչ ինչի է։ մարդկային, ոչ քաղաքական, ոչ տնտեսական, ոչ բարոյական, ոչ մի իմաստով։ Դե ասեք, պարոն Մանուկյան, ինչի է Փաշինյանը փակի տակ պահում Սամվել Կարապետյանին։ Ինչի է վախենում նրանից։ Ինչ պիտի անի Սամվել Կարապետյանը, որ Փաշինյանը ու այն գլխից Բանանավորվելուց հետո Այսինքն այն ժամանակ երբ ձերբակալվեց, հա, հայտ չէր։ Տեսեք, բնականաբար հայտ չի եղել քաղաքականություն մտնելու, այլ զուտ եկեղեցու ունի պաշտպանություն հայտարարություն է եղել։ Այդ հայտը հետո է ծնվել եւ կարող նաեւ ասել այդ հայտը գրգռվել է իշխանության կողմից, շկալանավորին էսել չէ եղնի, հա, բայց այս իմաստով ինչու է անում Փաշինյանը, ախր շատ པարզ է։ Մարդը խնդիր ունի հունիսի 7-ին վերընտրվելու։ Հիմա մինչեւ հունիսի 7-ը բազմաթիվ նմանատիպ բաներ են լինելու։ Հիմա ամեն անգամ մենք պետք է մենք ասենք ինչի են նաև այս մարդուն կալանավորել, ոչ մենք պետք է դա ընդհանուր պատկերի մեջ տեսնենք։ Ընդհանուր պատկերը հետևյալն է, որ ամեն ինչ անելու են, որ վերարտադրվեն։ Բայց մենք կարծում ենք, որ երրորդ ժամկետ այնպես ինչպես 18 թվականին չէր կարելի լինել, հիմա էլ չի կարելի լինել։ Այն ինչ որ վերաբերում էր այն ժամանակ, ես կարծում եմ հիմա էլ է վերաբերվում։ Եվ չպետք է երրորդ ժամկետ ինքը հավակնի։ Անունը կարող են դնել պարլամենտական հավակնել, բայց սա պարլամենտական երկիր չի։ Չպետք է հավաքել։ Դուք չեք ուզում իրոք որ Փաշինյանը ընտրվի։ Ինձ թվում է ես շատ անկեղծ եմ։ Ես գիտեմ որ ինքը ընտրվի, սահմանադրական հանրաքվե է լինելու, եւ այդ հանրաքվեն պետականական նշանակություն է ունենա։ Այդ հանրաքվեից խուսափելու միակ ճանապարհը իրա չընտրվելն է։ Ուրիշ տարբերակ չկա։ Այսինքն հետոյի համար, ոչ թե իր արածների համար չընտրվի։ Ես հիմա պետք է ցանկը ներկայացնեմ ձեզ, ես ասում եմ ընտրվելու մասին ենք մենք խոսում։ Բայց եթե հաշվի Մենյու ներկայացնեմ թե ինչի համար։